Բարև ձեզ։ Ինչ է իրանից ներկայացնում վախերը։ Վախերը դրանք սթրեսի տեսակներ են։ Իսկ ավելի ճիշտ ցանկացած վախ առաջացնում է սթրես, իսկ հետագայում սթրեսը կվերածվի դեպրեսիայի, եւ երկարատև դեպրեսիան չհետևելու հետևանքով այն կվերածվի նևրոզների։ Ուստի փորձեք ցանկացած պարագայում ոչ թե վախենալ, այլ լուրջ մտածել տվյալ հարցի շուրջ։ Արդյոք արժե վախենալ տվյալ երևույթից կամ տվյալ օբյեկտից, թե ոչ։ Որովհետև ցանկացած վախ օրգանիզմի մեջ առաջացնում է բացասական սթրես։ Ուստի այդպիսի սթրեսներից խուսափելու համար ցանկացած վախ փորձեք վերլուծել, մանրացնել, մանրակրկիտ ուսումնասիրել, որքանով է այդ վախը պիտանի, օգտակար, տեղին, թե անտեղի ուղղակի ձեր մտահոգության հետևանքով եք այդ վախը առաջացրել ինքներդ ձեր մեջ։ Տարբեր տեսակ վախեր, տարբեր տեսակ հիվանդություններ են առաջացնում։ Ուստի աշխատեք հնարավորինս ցանկացած վախի դեպքում վերլուծել վախը, հասկանալ նախ առաջինը որքանով է դա տեղին կամ անտեղին, որքանով է դա ձեզ պետք եւ ոչ պետք, եւ հնարավորինս խուսափեք վախենալուց։ Ցանկացած խնդրի շուրջ վախենալու փոխարեն ուղղակի մտածեք ինչ կարող եք անել տվյալ խնդիրը լուծելու համար։ Ոչ թե վախեցեք խնդրից, ցանկացած խնդիր, ոչ թե վախեցեք, այլ փորձեք միջոցներ գտնել տվյալ խնդիրը ուղղակի լուծեք, որպեսզի վախի առիթ եւ հնարավորություն չունենաք, որովհետեւ ցանկացած վախ առաջացնում է սթրես, իսկ սթրեսներն առաջացնում են տարբեր տեսակ փսիխոսոմատիկ հիվանդություններ։ Ուստի որպեսզի խուսափեք դրանից, աշխատեք չվախենալ։ Հաջողություն ձեզ։